Այս շենքում, ինչպես միշտ, երիտասարդները մարտական են տրամադրված։ Նրանց ոչ մի ճշնամի չի կարող կանգնեցնել, կլինի դա համավարակ, թե պայթուն։ Տաշնակցության Հայաստանի երիտասարդական և ուսանողական միությունները արդեն կես տարի նույն վայրում նույն աշխատանքն են իրականացնում։ Առիթները տարբեր են, բայց նպատակը նույնը՝ հասնել հայրենակիցներին օգնության։ Սկզբում 5000-ից ավելի արկղեր դեպի Հայաստանի 8 մարզեր, իսկ հիմա 1000 արկղ դեպի Լիբանան։ Նախաձեռնությունը Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի և Երկի ռազմավարական ծրագրավորման հիմնադրամի կողմից է եղել։ Հիմնական աշխատանքները իրականացնում ենք այստեղ, այս պահին։ Ընդհանուր առմամբ 9 տեսակի պարեն ենք ուղարկելու Լիբանան։ Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմինը և Երկիր հիմնադրամը համատեղ որոշեցին ծրագիրը իրականացնել, շուրջ 1000 ընտանիքի օգնության պարենային արկղեր ուղարկելով։ Այս պայդրությամբ սա իրականացնենք, սեպտեմբերի 1-ին կուղարկվի ապրանքը Լիբանան, տեղում արդեն կբաշխվի ազգաբնակչությանը և կփորձենք մի փոքր մեր օժանդակությունը հասնել։ Դաշնակցական երիտասարդները Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի նախաձեռնած օգնել եղբորդ Լիբանան ծրագրի շրջանակներում չեն սահմանափակվում միայն սեփական հնարավորություններով։ Ոչ միայն կուսակցության կամ հիմնադրամի միջոցներ ենք ներգրավելու, այլ նվիրատուների, տարբեր գործարարների, տարբեր հիմնադրամների և պարզ քաղաքացիների, ովքեր որ թեկուզ իրենց նվազագույն օգնությունը կցանկանան ներդնել այս աշխատանքների մեջ։ Լիբանանահայ Նարոտը, ում ընտանիքը պայթունի ժամանակ Լիբանանում էր, հիշում է, պայթունի լուրը լսելու պահից մինչև նախաձեռնության սկիզբը ինքը վատ զգացողություններ ուներ, բայց հիմա արդեն ամեն բան լավ է։ Դաշնակցության հետ աշխատելը աղջկա համար մեծ ոգևորություն է։ Լիբանանահայերուն համար, որոնք հոսկաբրին, շատ դժվար էր այս պայթունին տեսնել և չկարողանալ ՊՄ-նել։ Եվ այս մեկը շատ սրդի հարազատ կորձ մնե, որովհետև գիտենք, որ մենք մեր ընկերներուն թեկուզ անողագի ձևով պիտի հասնենք այս օգնությունները դրամատրելով, և իբր Լիբանանահայ շատ մեծ վադիվ է աշխատել տաշնակցության կողքին անշուշտ, և այս կորձը դա նրա այսինքն։ Երիտասարդներն աշխատում են բարձր տրամադրությամբ և մեծ ոգևորությամբ, առավոտյան ժամը 12-ից մինչև ուշ 3-ը, երբեմն նաև մինչև ուշ գիշեր մնալով գրասենյակում։ Չեն դժգոհում, քանի որ գիտեն, դաշնակցությունն ինչպես միշտ և հայրենիքում և նրա սահմաններից դուրս շարունակում է աշխատել հանուն հայրենիքի։ Ինչպես տեսնում ենք, հայ հեղափոխական դաշնակցությունը, ինչպես միշտ, աչքի է ընկել բազում ծրագրեր կազմակերպելով, և այս անգամ ևս համավարակի առումով և լիբանահայության դժվարին պահին մենք սատարենք կանգնում մեր եղբայրներին և քույրերին։ Սեդա Մակարյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։